Ողջույն Հրազդան, ողջույն Կոտայք։ Սիրելի հայրենակիցներ, մոտենում է ընտրարշավի վերջին օրերը։ Այս ամբողջ ընտրարշավի ընթացքում մենք մեր բոլոր հասանելի միջոցներով փորձել ենք մեր հանրությանը երկու հիմնական ուղերձ փոխանցենք։ Առաջինը, թե որքան վտանգավոր է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հայ պետականության, հայ ժողովրդի և առհասարակ հայ մարդու համար։ Ներկայացրել ենք մեր երկրի առջև ծառացած մարտահրավերները և երկրորդ կարևոր ուղերձը՝ ներկայացրել ենք դրանք լուծման ճանապարհները և մեր տեսլականը։ Ժողովուրդ ջան, իրավիճակը շատ պարզ է։ Այս չարիքի իշխանությունը, որը վերջին տարիներին մեր ժողովրդին բերել է միայն մահ, դժբախտություն և ողբերգություն, փորձում է երրորդ անգամ վերարտադրվել։ Սիրելի հայրենակիցներ, եթե սրանց առաջին ընտրության արդյունքում մենք կորցրեցինք Արցախի մի մասը, ունեցանք 5000 զոհ, երկրորդ ընտրության արդյունքում մենք կորցրեցինք Հայաստանից տարածքներ, 200-ից ավելի զոհ, թշնամին գտնվում է Հայաստանի ինքնիշխան տարածքում, մեզ ներկայացնում են նոր պահանջներ։ Ժողովուրդ, երրորդ անգամ վերընտրության դեպքում, վերարտադրության դեպքում տեղի է ունենալու հետևյալը։ Հետո որևէ մեկը չասի, չզգուշացրեցիք, չասեցիք, կոկորդներս չպատռեցինք, այն ինչ որ ասում ենք իրականություն է դառնալու։ Եթե այս չարիքի իշխանությունը վերարտադրվի, Հայաստանից կտոր-կտոր, անկլավների տեսքով, չգիտեմ ինչ անուններ կպցնելով, հայկական հողերը ասելով ադրբեջանական, նոր տարածքներ է հանձնելու Ադրբեջանին, մեր պետության կենսագործունեությունը դնելու է հարցականի տակ և հաջորդը մեզ կանգնացնելու է նոր տնտեսական, սոցիալական կոլապսի առջև։ Ի՞նչ է տեղի ունենում։ Նիկոլ Փաշինյանը իր վարած արտաքին քաղաքականության արդյունքում երկիրը ներքաշում է նոր ծանր արկածախնդրության մեջ։ Իրականում ի՞նչ ա եղել։ Եվրոպային մի բան ա խոստացել, Միացյալ Նահանգներին մեկ այլ բան, Մոսկվային մի լրիվ ուրիշ բան, Ադրբեջանին ու Թուրքիայում ևս մի քանի բան։ Արդյունքում բոլորը հիմա սրանից պահանջում են կողմնորոշվի և հայտնի քո դիրքորոշումը։ Իսկ Հայաստանը այլևս այդքան ռեսուրս չունի բոլորի պահանջները բավարարելու համար։ Արդյունքում սա երկիրը քաշում է նոր տնտեսական աղետի։ Շատ հստակ հայտարարված է, որ Հայաստանը դուրս է գալու ԵԱՏՄ-ից և սա այլևս հստակ դիրքորոշում է։ Հայաստանի նկատմամբ իրականացվում են ծանր պատժամիջոցներ։ Այսօր ի՞նչ է հայտարարել այս խեղկատակը, որ վաղը կառավարության նիստում կհաստատվի մի նախագիծ, որով կսկսի սուբսիդավորել գյուղատնտեսական որոշ ապրանքներ։ Լավ, ինչի՞ է անենց արեցիր, որ այսօր արգելվում է այս ապրանքների արտահանումը, հիմա էլ ասում ես կսուբսիդավորեմ։ Ո՞ւմ միջոցներով ես սուբսիդավորելու։ Հորդ տնից ես բերում այդ միջոցները։ Ձեր հաշվին փորձելու է սուբսիդավորի իր հերթական հիմարությունների համար։ Էլի կրկին դուք եք վճարելու, ժողովուրդ ջան։ Կամ ասում է, ամսի 7-ից հետո կգնամ ԵԱՏՄ, այդ հարցերը կլուծեմ։ Է, լուծող էիր, լուծեիր։ Տեսել ենք քո լուծածը, լավ ա չգնաս, չբանակցես, քո բանակցելու արդյունքում էլի հանձնելու ես։ Նիկոլ Փաշինյանը իրեք բան գիտի լավ անել. գործ տալ, գործ սարքել ու հանձնել։ Ժողովուրդ ջան, իրավիճակը շատ պարզ է։ Այս սատանաների ոհմակը ՔՊ-ն Նիկոլի գլխավորությամբ սպառնալիք է հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության համար։ Այս սպառնալիքը պետք է չեզոքացվի։ Այս սպառնալիքը պետք է վռնդվի։ Այս սպառնալիքը պետք է հեռացվի հայ ժողովրդից։ Եւ դրա օրը հունիսի 7-ն է։ Հունիսի 7-ը պարզ ընտրության օր չի։ Դա Նիկոլին վռնդելու, պատմության աղբանոց նետելու օրն է։ Ուրեմն, հունիսի 7-ին համար, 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 միասին, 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 վստահ եղեք, կարող ենք ու անելու ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։